Վրաստանում էլեկտրաէներգիայի սակագները զգալիորեն կնվազեն, հաղորդում է Ազատություն ռադիոկայանի վրացական ծառայությունը։ Վրաստանի ֆինանսների նախարարի թեկնածու Նոդար Խադուրիի խոսքով կառավարությունը սակագների նվազման հարցում լծակներ չունի, այն սահմանում է կարգավորիչ հանձնաժողովը։ Խադուրին սակայն վստահ է, որ նոր գումարման խորհրդարանը առաջին իսկ նիստի ընթացքում հանձնաժողովին կխնդրի ներկայացնել սակագների վերահաշվարկները։ Օրենքը ուժի մեջ կմտնի շատ արագ, և այս տեսանկյունից բնակիչները կզգան թեթևություն, ասել է Խադուրին։ 2012 թվականի 9 ամիսների ընթացքում Ադրբեջանը արտաքին տնտեսական կապեր է ունեցել աշխարհի 149 երկրի հետ։ Արտաքին առևտրի ընդհանուր ծավալը կազմել է 24.5 միլիարդ դոլար, ինչը 7.67%-ով զիջում է անցած տարվա նույն ժամանակահատվածի համապատասխան ցուցանիշը։ 2012 թվականի 9 ամիսների ընթացքում Ադրբեջանը արտահանել է շուրջ 17 միլիոն դոլարի ապրանք, ինչը 9.9%-ով զիջում է անցած տարվա նույն ժամանակահատվածի համապատասխան ցուցանիշը։ Արտահանման պորտֆելում նավթի և նավթամթերքների մասնաբաժինը կազմել է 93.5%։ Վրաստանի միակ ռուսալեզու հեռուստաալիքը, առաջին կովկասյան լրատվականը պիկ, հոկտեմբերի 20-ից դադարեցրել է իր հեռարձակումները։ Նման որոշման պատճառ է դարձել հեռուստաալիքի հիմնադիրների պիկի և նրա պատվիրատուի Վրաստանի հանրային հեռարձակողի միջև գործող պայմանագրի գործողության դադարեցումն ու բանակցությունների վերսկսումը, հաղորդում է Նովեստի Գրուզիան։ Վերջին շրջանում հեռուստաալիքի շուրջ սկանդալ է թեժանում։ Նախ դադարեցվել է նրա արբանյակային հեռարձակումը, այնուհետ չէր վճարվել աշխատակիցների սեպտեմբերի աշխատավարձը։ Խնդիրներ ավելի ուշ մասնակի լուծվել են, սակայն Վրաստանի հանրային հեռարձակողը դժգոհ է մնացել նման վարքագծից։ Դժգոհության պատճառ է դարձել նաև այն, որ հեռուստաալիքը որոշել է առանց թույլ տվության փոխել իր հեռարձակումը տուրսատ արբանյակի վրա գլոբքասթի փոխարեն։ Վրաստանում աշխատանքի տեղավորման մի շարք գործակալություններ նշում են ընտրություններից հետո թափուր աշխատատեղերի թվի ավելացման մասին։ Ընտրություններից մեկ շաբաթ առաջ արձանագրվել է թափուր աշխատատեղերի թվի կրճատում, սակայն հետընտրական շրջանում դրանց թիվը անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելացել է 10-15%-ով։ Փորձագետներն ասում են, որ առաջիկայում աշխատանքի տեղավորման շուկայում մրցակցությունը կմեծանա, քանի որ հանրային ծառայողները, որոնք փոփոխություններից հետո կմնան առանց աշխատանքի, խոշոր ընկերությունների կողմից պահանջարկ կունենան։ Ադրբեջանում հաշմանդամները պաշտոնապես բնակչության 4.4%-ն են կազմում։ Սահմանափակ հնարավորություններով մարդկանց մեծ մասն աղքատ է։ Ադրբեջանի վիճակագրության պետական հանձնաժողովի տվյալների համաձայն 2012-ի առաջին կիսամյակում գործազրկության մակարդակը տարեսկզբի ցուցանիշի համեմատ նվազել է 0.14%-ով, կազմելով 5.59%։ Սակայն ցուցանիշն իրականում շատ ավելի բարձր է։ Ընդ որում աղքատության մակարդակի նվազեցման թեման դարձել է Իլհամ Ալիևի սիրելի թեմաներից մեկը։ Արդեն մի քանի տարի շարունակ կառավարությունը զբաղված է թվերի նվազեցմամբ, կանգնելով 7.6%-ի վրա։